Բարի երեկո, ես Անժելա Սարոյանն եմ եւ դուք դիտում եք Մամբայի գլխավոր թողարկումը հայերենով։ Այսպիսով Ֆինլանդիան ՆԱՏՕ-ին ընդհամակցելու պաշտոնական գրավոր դիմում է ներկայացրել։ Իմ ուղերձը հստակ է. Ֆինլանդիան կապահովի իր անվտանգությունը, դա ոչ ոքի չի վնասի, ասել է նախագահը, մինչ փաստաթղթի հրապարակումը։ Երկիրը, որը 1300 կիլոմետր սահման ունի Ռուսաստանի հետ 2014 թվականից, Ռուսաստանի կողմից Ղրիմի անեքսիայից հետո ամրապնդել է իր հարաբերությունը ՆԱՏՕ-ի հետ, սակայն մինչ այս պահը ձեռնպահ էր մնում միանալուց։ Ֆինլանդիայի հետ մեկտեղ առաջիկայում ընդհամակցության դիմում է սպասվում նաև Շվեդիայից։ Ռոյթերս գործակալության տվյալներով ՆԱՏՕ-ի դաշնակիցները նախատեսում են արագ անդամակցություն տրամադրել Ֆինլանդիային եւ Շվեդիային, ինչն էլ ավելի կընդլայնի դաշնակի սահմանները հյուսիսային Եվրոպայում։ Ֆինլանդիայի արտաքին գործերի նախարար Պեկա Հաավիստոյի խոսքով Ֆինլանդիան էլ ավելի կհզորացնի ՆԱՏՕ-ն։ Ֆինլանդիայի ՆԱՏՕ-ին ընդհամակցության դիմումի վերաբերյալ Մոսկվայի մեկնաբանությունը չի ուշացել։ ՆԱՏՕ-ին ընդհամակցությունը կհանգեցնի Ռուսաստանն իր անվտանգությունն ապահովելու համար համապատասխան միջոցների մշակմանը։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարը։ Դմիտրի Պեսկովի խոսքով ամեն ինչ կախված կլինի այն բանից, թե ապագայում ինչպես կընթանա ՆԱՏՕ-ի լայնման գործընթացը։ Կարևոր է, թե ռազմական ենթակառուցվածքը որքան մոտ կլինի Ռուսաստանի սահմաններին։ Ըստ Պեսկովի, ամեն ինչ կարևոր իրավիճակը հավասարակշռելու և պետությունն անվտանգությունն ապահովելու համար։ Ուկրաինայում շարունակվող պատերազմի 73-րդ օրը Ազովստալում ևս մեկ վրացի մարտիկ է զոհվել։ 27-ամյա Տատո Բիգ Վավան զոհվել է ռուս բռնազավթիչների ավիահարվածներից, տեղեկությունը հաղորդում է Վրաստանի դեսպանությունը։ Տատո Բիգ Վավան ծագումով զուգիդից էր, սակայն վերջին տարիներին ընտանիքի հետ ապրում էր Ուկրաինայում և ուներ Ուկրաինայի քաղաքացիություն։ Վերջին տվյալներով մարտական գործողությունների ընթացքում արդեն զոհվել է 10 վրացի մարտիկ, իսկ ավելի վաղ կրկին Ազովստալում մահացել էր Բախվա Չիկոբավան, ում դին առայժմ չեն կարողանում տեղափոխել Վրաստան։ Ազովստալի վրա շարունակվում են բռնազավթիչների հարձակումները։ Գործարանից ծանր վիրավորված ինտերայոնների դուրսբերման դիմաց Ուկրաինան առաջարկել է ռուս գերիների հանձնումը Ռուսաստանին։ Փոխվարչապետ Իրինա Վերեշչուկի պարզապանմամբ Ազովստալի ռազմական ճանապարհով ապաշրջափակման հնարավորություն այլևս չկա։ Սրա հետ մեկտեղ Ռուսաստանը համաձայն չէ ծովային և ցամաքային ճանապարհով երրորդ երկրի տեղափոխել զինծառայողներին։ Տեղեկացնենք, որ գիշերը դադարեցվել էին բռնազավթիչների հարձակումները Ազովստալի ուղղությամբ, սակայն առավոտից ավիահարվածները վերսկսվել են։ Ռուսաստանն իր զորքը դուրս է բերում Խարկովից, որպեսզի մեծ կորուստներից հետո համալրի իր ուժերը։ Այս մասին հայտնում են Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունից։ Այս պայդրությամբ ուկրաինական ուժերը Խարկովի հյուսիսում շարունակում են հակագրոհները։ Բացի այդ, հարավոտից Ուկրաինայի տարբեր շրջաններում լսվում է օդային տակնապից ձայնը։ Հաղորդում են, որ ռուսական կողմը նախատեսում է լայնածավալ հրթիռային հարձակումներ իրականացնել ողջ երկրում։ Խարկովի մարզում հրթիռակոծության հետևանքով զոհվել է մեկ մարդ, ռմբակոծվել է նաև Պոլտավայի շրջանը։ Պայթյունների ձայները լսվել Նիկոլայևում ևս նախորդորվա ընթացքում 26 անգամ ռմբակոծվել են Լունգանսկի մարզի բնակավայրերը։ Ուկրաինայի գլխավոր շտաբի տվյալներով Դոնեցկի ուղղությամբ ռուսական ուժերի հիմնական ջանքերն ուղղված են Ռուբերնոյի քաղաքի նկատմամբ լիարժեք վերահսկողություն ձեռք բերելուն, որտեղ բռնազավթիչներն ունեն փոքրիկ առաջընթաց։ Նրանց խոսքով ռուսական ուժերը փորձում են գրոհել նաև Լիման բնակավայրը։ ՄԱԿ-ի տվյալներով պատերազմի սկզբից ի վեր Ուկրաինայում զոհվել է առնվազն 3500 խաղաղ բնակիչ։ Վրաստանի արտաքին գործերի նախարարն ամփոփել է իր մասնակցությունը ICC դեմ պայքարի մինիստերիալին։ Իլիա Դարչիաշվիլու խոսքով Վրաստանը միջազգային հանրության հետ ակտիվորեն ներգրավված է համաշխարհային անվտանգության ամրապնդման գործում։ Միջոցառման շրջանակներում եվրոպացի գործընկերների հետ հանդիպման զրույցի գլխավոր թեման եղել է Վրաստանի ինտեգրումը և այն ակնկալիքները, որոնք երկիրն ունեն հարցաշարի լրացմանը հաջորդող գործընթացում։ Իլիա Դարչիաշվիլին մինիստերիալին մասնակցել է ԱՄՆ պետքարտուղարի հրավերով։ Շարունակվում է տնտեսության նախարարի այցն ԱՄՆ։ Հանդիպումներ են տեղի ունեցել կոնգրեսականներ Դարեն Սոտոյի և Բրենդան Բոյլի հետ։ Զրույցին մասնակցել են նաև ԱՄՆ-ում Վրաստանի դեսպան Դավիթ Զալկալյանին։ Քնարկվել են համագործակցության առաջնահերթողությունները։ Նշվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների դերը որպես առանցքային ռազմավարական գործընկեր երկրի տարածքային ամբողջականության ու ինքնիշխանության աջակցելու գործում։ Ուշադրության կենտրոնում է եղել Սևծովյան դարձաշրջանում տեղի ունեցող իրադարձությունները, ինչպես նաև մարտահրավերներն ու դրանց ուղղված հաղթահարման ուղիները։ Արավոտից Միխայիլ Սակաշվիլին գտնվում է Viva Medium, նրան Ռուսթավի 12-րդ քրեա կատարողական հիմնարկից կլինիկային տեղափոխել արավոտյան ժամը 11-ին։ Տարածքում էին գտնվում մեղադրյալ նախկին նախագահի մայրն ու անձնական բժիշկը, ովքեր պահանջել են նրա հետ հանդիպում, սակայն բժիշկները թույլ չեն տվել։ Առայժմ հայտնի չէ, թե դատապարտված Սակաշվիլին ինչ բուրզնումների է ենթարկվում։
Աղմաշինը Բելիշինը ռազմավարություն եւ հանրապետական ուսակցությունների առաջնորդները հանդիպել են ՆԱՏՕ-ի հաղորդակցման գրասենյակի նոր ղեկավարին։ Տրամփակ հանդիպումը եղել է ճանաչության բնույթի։ Աղմաշինը Բելիշինը ռազմավարության ներկայացուցիչները Վրաստանում ՆԱՏՕ-ի հաղորդակցման գրասենյակի նոր ղեկավարին ներկայացրել են ԱՄՆ կատարած այցի մանրամասները։ Եվ այսօր գլխավոր թարգմանավարտին 69 տարեկան հասակում մահացել է վրացի հայտնի դաշնակահար Լեքսո Թորաձեն։ Նա ճանաչվել է որպես ժամանակակից վիրտուոզ կատարող։ 1969 թվականին դաշնակահարը դարձել է երաժիշտների անդրկովկասյան եւ միութենական միությունների դափնեկիր։ 1985 թվականին նա 3 մրցանակի է արժանացել Իտալիայի Կասա Գրանդե եւ 2 մրցանակի ԱՄՆ-ում Վան Կլաբբելնի միջազգային մրցույթներում։ Լեքսո Թորաձեի կատարողական երգացանկում ընդգրկված են տարբեր ոճերի ստեղծագործություններ։ Երաժիշտը ճանաչում է ձերբերել կատարելով Մոցարտի, Լիստի, Պրոկոֆեևի, Ռախմանինովի, Չայկովսկու եւ այլ կոմպոզիտորների ստեղծագործությունները։ Դաշնակահարի դիսկոգրաֆիան բավականին ծավալուն է։ Այդ թվում հատկանշական է, որ նա սկավառակի վրա է ձայնագրել Շոստակովիչի բոլոր դաշնամուրային կոնցերտները։ Ակնառու է նաեւ Լեքսո Թորաձեի մանկավարժական վաստակը։ Ցավակցական նամակներ են հրապարակել Վրաստանի կառավարության մի շարք անդամներ եւ երկրի նախագահը։ Այսօր գլխավոր թվարկումն այսպեսին ներ շնորհակալություն ուշադրության համար եղեքարողջ աշխարհին էլ խաղաղություն կհանդիպենք վաղը։